Սրբազան, բացառում եք, որ հոգևորականներից կմասնակցեն Փաշինյանի հանձնաժողովին։ Ես ձեզ ասել, մենք ինքներս բազմաթիվ հարցեր ունենք և այդ հարցերը պատասխաններ չեն ստացել։ Ասում է, անհերքելի փաստեր ունի, որ վեհափառը զավակ ունի։ Մենք, հիմա դուք էլ եք տրվում այդ հարցադրումը։ Ես հարցնում եմ իր ասածը։ Ուրեմն ես խնդրում եմ, այն հարցադրումները, որոնք որ դուք խելամիտ չեք համարում, այդ հարցադրումները մի տարածեք։ Աննա Հակոբյանը խոսում է մանկապիղծ հոգևորականների մասին։ Եկեղեցին իրավական ընթացք տալիս է։ Այդ հարցերի բազմաթիվ անգամներ արձագանքներ եղել են։ Իրավական դաշտում։ Դա քրեական հանցակազմ է պարունակում իր մեջ, եթե նման տեղեկություն կա, կարող են դիմել համապատասխան մարմիններ։ Ամբոխի միջոցով կաթողիկոսին հեռացնել հնարավոր կլինի՞։ Գիտեք, բռնի ուժով ամեն ինչ էլ հնարավոր է անել, բայց ես կարծում եմ, որ մենք ապրում ենք, չէ՞, քաղաքակիրթ երկրում ենք, չէ՞, ապրում։ Բայց վերջին Բայց իշխանական պատգամավորները ասում են, բոլոր սցենարները ընդունելի են ըստ էության։ Հատկապես քաղաքացիական բախումների։ Գիտեք, մարդիկ լինում են իմ կարծիքով երեք տեսակ։ Առաջինը, որ ասում են ճիշտ, երկրորդը, որ ասում են սուտ, և երրորդը, որ ինչ ուզում են ասում են։ Հիմա ինչ ուզող ասող մարդիկ Իշխանական պատգամավորներն են։ Ինչու են պատերազմ։